23 տարի առաջ ընդամենը 300 ուսանողով իր գործունեությունը սկսած այն ժամանակ դեռ Հայբուսակ ինստիտուտն այսօր արդեն Հայաստանի մասնավոր հատվածի ամենախոշոր կրթական կառույցն է, որին վստահում են մոտ 5000 ուսանող եւ որին վստահել է ավելի քան 8000 շրջանավարտ։ Հայբուսակ համալսարանը միակն է Հայաստանում, որի շուրջն է համախմբել պետության կողմից հավատարմագրված մի շարք համալսարաններ. Լորիս Քալաշյանի անվան հայկական բաց համալսարան, Լազարյանի անվան միջազգային հարաբերությունների ինստիտուտ, Ռոսնին դիզայնի ինստիտուտ, Երևանի էկոլոգիայի, տնտեսության եւ իրավագիտության ինստիտուտ, Գյումրիի իմաստասեր Անանյա Շիրակացի համալսարան։